Վաղուց ես վարել, քանի տարեկանից ես սկսել վարել մեքենա, տենց կհիշես։ Դժվար ապրուստի կեսերից արդեն վարում էի, Toyota առաջին մեքենան։ Սեդան էր թե ջիպ էր։ Սեդան։ Սեդան։ Սեդանը ցածր, նա։ Այո։ Հա։ Սեդան էր ուրեմն, հետո Volkswagen։ Էլի ցածր։ Չէ, բարձր, Էլի բարձր հա։ արդեն։ Իսկ ստեղ ինչ մեքենա ես վարում։ BMW։ Որ թվականի։ Չգիտեմ, ես ոչ մի բան չգիտեմ։ Ինձ ինչ տվել են, ասել են Ասել սա են, «Էս է քո քոնն է», ավտոն։ ես վերցրել եմ, ասել եմ շատ լավ է։ Շնորհակալ եմ։ Սա է սպիտակ գույնի, հա։ Հա։ Սպիտակ։ Վաու։ Մերի ջան, մենք Հայկոդը հաղորդման մեր հովանավորը վթարի վնասվածքների փաստաբան է, Աստված շանի, իհարկե, եթե լինի տենց դեպք քո ընկերների մեջ կամ ծանոթների մեջ, ասենք որ եթե ունենում են վթար եւ բնականաբար կարող են դիմել մեր վթարի վնասվածքների փաստաբան Քորի Թաթարյանին եւ օրենքի սահմաններում շատ արագ կլուծվի հարցը եւ իրենք էլ գոհ կմնան բնականաբար մեր փաստաբան Քորի Թաթարյանից։ Աստված Խնդրում եմ։ չանի, բայց Այո, իհարկե, լավ բան է։ Ոչ բոլորի, ոչ ոքի չեմ ցանկանում, որ վթար ունենա, որտեվ զգուշությունը շատ կարևոր է ստեղ, ուշադրությունը վարելուց։ Ինչպես ես կարծում, վարելուց պետք է հեռախոսով ինչ որ բան նայեն, ինչ որ զանգ անեն կամ չգիտեմ, եթե նա ձեռքում է։ Այո, անպայման, սիրելիներս, վարելիս հեռախոսը մի դրեք ձեր ձեռքից, զբաղվեք, մտեք Instagram, ռիլեր նկարեք, շպարվեք եւ ընդհանրապես կարող եք ամրագոտի չգցել։ Իհարկե ոչ։ Անպայման պետք է բոլոր օրենքներին հետևել, որպեսզի ապահով լինեք, սիրելի վարորդներ, հատկապես կին վարորդներ։ Դե տղամարդիկ էլ պակաս չեն, Դե որ տղամարդը չի շպարվում ըստ իս։ Բայց հեռախոսի մեջ է։ Հեռախոսի մեջ է, հա։ Կա նման բան, այն օրը մի բան տեսա, մի տեսա բան էր, վիդեո, աղջիկը այսպես վարելիս, ինչ որ մեջն է հեռախոսի, մեկ էլ ոստիկանը կանգնած է ու մենք ու գիտեք ինչ դեմքով, որ այդ ես չէի։ Նո, բոլորս անցնում ենք դրա միջով, այո։ Դե լինում է պահեր, բայց ամեն դեպքում զգում ենք, որ դա խանգարում է, իրոք խանգարում է, որտեվ չի կարելի մեքենայի վրա ուրիշ բանով զբաղվել, եթե դու վարում ես մեքենան։ Հա, հատկապես երբ երեխաներ կան մեքենայի մեջ, դա առավել եւս։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։